Իսկ հիմա, աղասի, ճիշտ ասած մի հատ հետաքրքիրն է վերենք պատրաստել քեզ համար, ինքը համ խաղում ես, համ սովորում ես, պատկերացնում ես, այո տենց բան է ինքը, բարևիկի կողմից, ապա բերեք բարևիկին, իսկ սափարությունները, հիմա կասես, վայ, ուղղակի շունիկա, տենց չի, այս շունիկը կախարդական շունիկա, ինքը խոսելու այդպես է, մեկ-մեկ սովորացնես նաև հարվածային որդիկեն նվագել լավ, դե հիմա ծափարություններ, ու նաև հրաժեշտանք Հարությունյանների ընտանիքին, խնդրեմ։ Բա, այս է։ Սուրջ չես խմում, չէ։ Չեմ խմում։ Ճիշտ ես անում, բայց որ մեծանաս կխմես, Ադմարտինան շատ հետաքրքիր սուրճերի տեսականի ունի, որ ես եմ խմում և Հրանտ Արամիչը, էլ Արաբիկա, էլ Արաբիկա ռոբուստայի համադրություն, էլ 3-1-ում սրճային ըմպելիքներ, Ադմարտինա, վայելեք ձեր օրվա թարմությունը Ադմարտինայի հետ, իսկ այսօր Ադմարտինան քեզ համար պատրաստել է քաղցր, խրթխրթան, համեղ եգիպտացորենի ձողիկներ, ուզում ես… Բարևիկից խաղալիքը ստացել ես, չէ, դե չմոռանաս, որ գնաս տուն, հեռախոսը պահես այդ բարևիկի QR կոդի վրա, որպեսզի իմանաս, թե դա ինչ խաղալիքա, ինչով ազբաղվում, իմիջայլոտ շատ ուսուցողական և շատ հայկական խաղալիքներ են։ Բարևիկ, ամեն ինչ սկսվում է մանկությունից։ Մեր գործընկեր Shopping City-ում դուք կարող եք գտնել ամեն ինչ փոքրիկների համար, սկսած խաղալիքներից, վերջացրած խնամքի միջոցներով, բայց այնտեղ կան նաև շատ հետաքրքիր բաներ մեծիկների համար, տնտեսական ապրանքներից մինչև շինանյութ, նաև ասեմ, որ Shopping City-ում դուք կարող եք սնվել, մարդ ես, եթե ունակ չես հասկանում, որ ջահը առնես, որ ջահը չառնես, գնացեք հաց կերեք։ Մեր գործընկեր Նայերի լենդը ներկայացնում է պահպաղակների լայն տեսականի, շոկոլադե փշրանքով, խրթխրթան վաֆլիով, մրգային օշարակներով, Նայերի լենդ, վայելեք իսկական պահպաղակի համը, իսկ այսօր Նայերի լենդը քեզ համար պատրաստել է ահա այս քաղցր նվեր, խնդրեմ։ Քինգ գարդն ժամանցային կենտրոնում դուք կարող եք անցկացնել ձեր բոլոր ընտանեկան միջոցառումները, որովհետև այնտեղ հետաքրքիր է թե մեծերի համար և թե փոքրերի համար, օրինակ դու խաղեր սիրում ես, Քինգ գարդնում կազմակերպում են շատ հետաքրքիր խաղեր և շոու ծրագրեր, այնպես որ կգնաս ու մի լավ կխաղաս, եղավ։ Եվ մեր արդար գործընկեր Արզնիկաթը քեզ համար պատրաստել է շատ արդար և շատ սննդարար նվերներ, կաթ, մածուն, թթվասեր, կաթնաշոր, կաթնաշոր չամիչով, յոգուրտներ, հաստատ սիրում ես, չէ, յոգուրտ ապրես, պանիրների լայն տեսականի, խնդրեմ, մի քիչ ծանրած զգուշ, բայց, ոյ, ապրես դու, ապրես, ապրես։ Մեր գործընկեր չոքսը ներկայացնում է շոկոլադե կենթանիներ, այո, շոկոլադե համեղ կենթանիներ, որոնք պատրաստված են բելգական հումքով և բելգական տեխնոլոգիայով, ինչպես նաև տուփերի մեջ կան ռետիններ, ճապոնական ռետիններ, որոնք համ կենթանի են, համ էլ ռետին են, այդ կենթանիներից կարող եք հավաքել հավաքածու։ Ճապոնիայում եղել ես, ես էլ, բայց ոչինչ, ինձ թվում է, որ ուտես, նոր կգնաս, ու ինձ էլ կկանչես, լավ։ Մեր գործընկեր Մաքսիմում Միլկը պատրաստել է համեղ, քաղցր և առողջարար նվեր, իդեպ Մաքսիմում Միլկը հայկական արտադրության միակ խտացրած մթերքն է, բարև ձեզ։